ուսուն նկատել եք, գնում են բան են անում, 7 ամիս ամեզ ասում են դավաճան, հողատու եւ այլն, այս են են, գնում են ասում մենք բանկ անենք, մենք գյուղատնտեսության համար բանկ ապահովենք, որակյալ սերմ կապահովենք, չհասկացա, բա ինչ եղավ այդ պատմությունը այդ դավաճանության բանի մասին, հասկանում եք, 7 ոչ մի բանի մասին չեն խոսել այս մարդիկ, խոսել են նրա մասին, որ դավաճան են սրանք, սրանք հողատու են, կապիտուլյանտ են, հենց ընտրություններն նշանակվեց, գնում են հավաքում են ժողովրդյան, դե սերմացում կբերենք, սալյարկեն կբերեն, դե գիտեք էլի բրինձը բանն է կա, է մոռացաք, բա ասեք Ղարաբաղի հարցում ինչ է, ինչ 99 թվին, այդ ինչ մեղրի է փոխանակում, 7 ամիս ասում էին, վայ մեղրին տալիս ա, Սյունիքը տալիս ա, միջանցքը տալիս ա, է դուք եք այդ փաստաթղթերը ձևակերպել, տվողը դուք եք, մենք երբեք մեղրի, միջանցք, այդպիսի հարցեր չենք քննարկել, որևէ մեկի հետ, որևէ մեկի հետ, եթե այդպիսի թեմայ ա եղել, մենք այսօր ասում են բանա, այսօր այո եղել այդպիսի թեմա, այդպիսի թեմա եղել ա նաև նոյեմբերի 9-ի հայտարարության նախագծերից մեկում, թեմայ ա եղել 7 բանի գյուղերի վերադարձի վերաբերյալ, ես հստակ եւ դա կարող եմ ապացուցել, որտեղ անհրաժեշտ ա, կարող եմ ապացուցել, ես ասել եմ բացառված ա, բացառված ա, այդպիսի թուղթ ես չեմ ստորագրի, ինչ ուզում ա լինի, չեմ ստորագրի ես այդպիսի թուղթ, եւ դա հանվել ա, հիմա ես ձեզ ուրիշ ասեմ, դիլեմաներ կա, հիմա օրինակ որ այդ թուղթը չստորագրեինք, ինչ տեղի կունենա, ամսին հետաքնայտ է, եւ մեր 30,000 բանակը կհայտնվեր շրջափակման մեջ, բայց ժողովուրդ, ախր հիմա ես բանը վարչապետի պաշտոնակատարեմ եւ ոչ աշխատանքային օր, լավ որ բանը հասել ա եկել աստեղ, ուրեմն պետք ա ասելիքը ասել միջև վերջ, ես ինչ որ տեղի ա ունեցել, դե ֆակտո, դե յուրե իրանց բանակցածն ա 30 տարվա, հասկանում եք, ես ի վերջո պետք ա մենք հասկանանք թե չէ, իրանց բանակցածն ա, եւ ես սա կարող եմ ապացուցել, եւ ես սրա մասին խոսել եմ, հրապարակած ա եղբայր, հլա ես ձեզ ասում եմ առաջին անգամ եմ ասում, բայց այսօրվա դե յուրե իրողությունները իրանց բանակցածն ա, միլիմետրի ճշգրտությամբ, միլիմետր, հիմա ես կասեմ նաև թե ինչու եմ այդպես մտածում, կհիմնավորեմ, կապացուցեմ, կարող աշխարհագրությունը մի քիչ փոխված ա, մի քիչ փոխված ա, ծռված ա, այո, կար այն ժամանակ ուրիշ աշխարհագրություն ա, հիմա, բայց պրոպորցիայի մեջ ոչ մի բան չի փոխվի, հիմա այդ էլի այսօր մի քանի անգամ ասել եմ, էլի պետք ա ասեմ, ես ազգային ժողովի անդամներին հայտարարում եմ նոյեմբերին այդ ամենա էմոցիոնալ վիճակում հայտարարում եմ, ասում եմ Շուշիի հարցը միշտ ա եղել ժողովուրդ բանակցությունների մեջ, եւ նույնիսկ արտաքին գործերի նախարարության մակարդակով հայտարարություն են անում, ասում են այդպիսի բան չի եղել, ինչ Շուշիի թեմա, Շուշիի հարց չի եղել, Շուշիի հարց չի եղել, հիմա ես վերջերս նորից հրապարակվեց մեղրի փոխանակման փաստաթուղթը, ինչ ա այնտեղ գրած, գրած ա, որ մեղրին հանձնվում ա Ադրբեջանին, Լեռնային Ղարաբաղը ստորակել, Շուշիի շրջանը ստորակել, Լաչինի շրջանը հանձնվում են Հայաստանին, ես հիմա այդ փաստաթղթի բովանդակությունը չեմ քննարկում, ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում ձևակերպմանը, Լեռնային Ղարաբաղը ստորակել, Շուշիի շրջանը ստորակել, Լաչինի շրջանը, այսինքն Շուշիի շրջանը Լեռնային Ղարաբաղից առանձնացված ա, եւ դրված ա Լաչինի հետ նույն շարքի մեջ, որպես ինչպես Վարդան Օսկանյանը Ռոբերտ Քոչյանի արտաքին գործերի նախարար 99 կամ 2000 թվականին ասում էր, դրված ա օկուպացված տարածքների շարքում,